Լավ, ողջունենք ձեր բոլորին, ուրեմն հաստատ լսարանի 21-րդ ներհանդիպումն է այս, եւ ինչպես գիտեք, մենք այսօր հյուր ունենք Արաբակետ Երևանի Պետական Համալսարանի դասախոս, գիտաշխատող զեկուցող, այսօրվա զեկուցողն է դոկտոր Սարգիս Գրիգորյանը, Անկարան Միջին Արևելքի եւ Հարավային Կովկասի մեջ նորակույն իրադարձություններու լույսի տակ թեմայով։ Ուրեմն դոկտորը վիդանդրատարնա Թուրքիո հայտարարած 0 խնդիրներ ճագերդի մեջ այդ կետեն սկսյալ մինչև անցնելով Սուրիայեն, Քյուրդերեն, Լիբիայեն, Իրաքեն եւ Կովկաս եւ Ղարաբաղյան իրադարձություններ եւ այս բոլորին մեջ են Ղարաբաղյան իրադարձություններու դիտանգիրի մեջ պիտի տեսնենք Թուրքիո շահերը կամ օգուտները Կովկասի մեջ։ Արիթեն օգտվելով նաև արդոնեցեք ինձի դոկտոր Սարգիս շնորհավոր եմ ձեր նոր գիրքը, որ գենթադրեմ այսօր շնորհանդեսներ եւ այս արդիվ հավասիկ հրավիրեմ ձեզ հարտակը ձերն հրամեցեք։ Շնորհակալ եմ Նախ շատ շնորհակալություն նման հնարավորության համար, որ այս հարթակը ձևաչափը օգտագործում է իմ նաև գաղափարները, նաև իմ երկար տարիների ուսումնասիրությունը դες վերամցնելու համար։ Շնորհակալ եմ։ Ուզում եի նաև ներկայացնել, դուք արդեն նշեցիք իմ գիրքը, որ այսօր շնորհանդեսն էր Երևանի Պետական Համալսարանում, սիրիական Հակամարտությունը 2011-2020 թվականներ, կարծում եմ ձեր բոլորի հետաքրքրի։ Շնորհավոր լինի։ Շնորհակալ եմ։ Ես սա Շահան ջան, սա օրինակն է, մեծ սիրով կփոխանցեմ, եթե Երևանում լինես։ Գիրքը հիմնականում սիրիական հակամարտության մասին է իհարկե, այստեղ անդրադառնում եմ հակամարտության փուլերին, ինչպիսի փոխակերպումներ տեղի ունեցան հակամարտության ընթացքում, ովքեր էին տարածաշրջանային երկրները, որոնք որ ներգրաված են հակամարտության մեջ, արտատարածաշրջանային երկրները, որոշ անդրադարձ ունեն նաև հայկական համայնքին առնչվող, այս տարիներին ինչ եղավ, ինչ չեզոքության հայտարարությունը նաև, որը դրական ազդեց համայնքի ամբողջականության պահպանման վրա, որովհետև եթե հետևել եք մեծ հաշվով մեզ հայերիս որպես հայեր չեն թիրախավորել։ Մեկ-երկու բացառություններ իհարկե եղել են, բայց ամեն դեպքում մենք դեռևս այդ ամբողջականությունը համայնքի ընկալման առումով ամբողջականությունը դեռևս պահպանում ենք եւ դա հենց դրական չեզոքության հետևանք էր, որը հայտարարեցինք, որոշակի անդրադարձ կա քրդերին, քրդական գործոնին Սիրիայում հատկապես եւ նաեւ այստեղ խոսում եմ Թուրքիայի ներգրավվածության մասին, քանի որ այսօրվա թեման էլ նաեւ Թուրքիան է եւ նրա ներգրավվածությունը Մերձավոր Արևելյան գործընթացներում, նաև Կովկասում նրա առաջխաղացումը, ճակերտավոր, եթե կարելի է այսպես ասել, այս գրքում նաև այդ մասին եմ խոսում։ Հիմա եթե սկսենք 0 խնդիր հարևանների հետ, պարզ է, որ 2002 թվականից, երբ որ Արդարություն եւ Զարգացում կուսակցությունը եկավ իշխանության, փորձեց որոշակի նոր շեշտադրումներ մտցնել Թուրքիայի կողմից վարվող քաղաքականության մեջ։ Եվ Էրդողանը այստեղ բավական այսպես ակտիվ ներգրավվածություն ունեցավ։ Բացի դրանից մենք գիտենք, որ բավական ակտիվ էին նաև այլ դերակատարներ, խոսքը նաև Դավութօղլուի մասին է, որը որ կարծես հենց ճարտարապետն էր այս 0 խնդիր հարևանների հետ եւ ընդհանրապես այդ իր աշխատություններում փորձում էր նեոօսմանիզմի գաղափարախոսության որոշակի ուղղորդումներ տալ Թուրքիայի հասարակական քաղաքական վերջին զարգացումներում։ Եվ 2002 թվականից դա իհարկե նկատվեց։ Պարզ էր, որ 21-րդ դարի առաջին տասնամյակը եւ երկրորդ տասնամյակը առավել եւս, որը մեզ հայտնի է նաեւ արաբական գարուն կոչվող այդ փոխակերպումների ժամանակահատված անունով, պետք է փոխել նաեւ Թուրքիայի վարքագիծը որոշ չափով տարածաշրջանում։ Եվ այստեղ մենք դա տեսանք, դա ավելի շատ նմանվում է Էրդողանի ծավալապաշտական քաղաքականության, որը չի բավարարվում միայն Մերձավոր Արևելքով, իսկ վերջին 2-3 տարիներում արդեն դա մենք նկատում ենք միջերկրածովյան ավազանը
իսկ վերջին դեպքերը մեր 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների Ղարաբաղյան պատերազմը ցույց տվեց, որ Թուրքիան նաև փոխում է իր վերաբերմունքը Կովկասում եւ ունի որոշակի նպատակներ Կովկասի հետ կապված։ Մենք մինչև այս դեպքերը, մինչև սեպտեմբերի 27-ը տեսնում ենք Թուրքիա, որը ներկա է Կովկասում, բայց ավելի շատ տնտեսական իր ներուժով եւ հնարավորություններով, բայց արդեն սեպտեմբերի 27-ից հետո մենք տեսնում ենք, որ Թուրքիան եւ Թուրքիան արդեն ներկա է տարածաշրջանում իր նաեւ ռազմական հնարավորություններով, ինչը փոխում է նաեւ ուժերի վերադասավորումը եւ ընդհանրապես ընկալումները Կովկասի իր մասով։ Հիմա եթե խոսենք այն փոխակերպումների մասին, որոնք որ տեսանելի դարձան, ակնհայտ է, որ Թուրքիան զրո խնդիր հարևանների հետ ծրագիրը հայտարարելով նպատակ է դրել կարգավորել իր խնդիրները հարևանների հետ, բայց միևնույն ժամանակ այդ հարևաններին դարձնել կամուրջ թե այդ տարածքում, թե այդ տարածքից դուրս իր ազդեցությունը ավելացնելու առումով։ Եվ սկսելով ֆուտբոլային դիվանագիտությունը Հայաստանի Հանրապետության հետ, փորձելով որոշակի հարաբերություններ Հունաստանի հետ, Կիպրոսի հետ, փորձելով նաև որոշ այսպես հաշվարկների վրա հիմնված քաղաքականություն մերձավոր արևելքում կապված Սիրիայի հետ, մենք գիտենք, որ 2000 թվականից, երբ որ Բաշար al-Ասադը եկավ իշխանության, մենք հիշում ենք մենք այստեղ անվանում ենք այդ տարիները մեղրամիս Սիրիա-Թուրքիա հարաբերություններում, հիշում եք երևի դուք էլ ականատեսն եք եղել, թե համատեղ նիստեր էին գումարվում կառավարությունների, շատ ինտենսիվ հարաբերություններ կային Սիրիայի եւ Թուրքիայի միջեւ, շատ ջերմ հարաբերություններ կային, Բաշար al-Ասադը շատ հաճախ գնում էր Անկարա, Էրդողանն էր գալիս Դամասկոս, այսինքն բավական ջերմ հարաբերություններ էին։ Եվ ամեն ինչ փոխվեց 2011 թվականից հետո, երբ որ արաբական գարունը հասավ նաև Մերձավոր Արևելք, մասնավորապես Սիրիա։ Ինչ էր տեսնում Մերձավոր Արևելքում տեղի ունեցող պրոցեսների մեջ Թուրքիան։ Հնարավորություն ավելացնել իր դերակատարումը Մերձավոր Արևելյան գործընթացներում։ Եվ այդ հնարավորությունից նա փորձեց օգտվել։ Նախ խնդիր դրվեց ներքաշվեց սիրիական հակամարտության մեջ։ Խնդիրը բավական բարդ էր ասեմ, որովհետև նախ այստեղ պետք է փորձ աներ Թուրքիան իրեն դիրքավորել որպես վստահելի գործընկեր, շատ տարածաշրջանային եւ արտատարածաշրջանային ուժային խաղացողների, ուժային կենտրոնների համար։ Դա բավական բարդ էր, բայց ամեն դեպքում դա ստացվեց։ Այն առումով, որովհետև սիրիական հակամարտությունը բերեց նոր իրողություններ, ինձ հետ կհամաձայնվեք իսլամական ծայրահեղականության ակտիվացում, քրդական հիմնախնդիր, Սիրիայի սահմաններում քրդական հիմնախնդիր, որը նախկինում կարծես այսպես մարգինալ, այսպես լուսանցում էր հայտնվել, իսկ մինչդեռ մյուս 3 պետություններում քրդական իրողությունները բավական ակտիվ էին եւ օրակարգային հարց էին, նույն Թուրքիայում, նույն Իրանի Իսլամական Հանրապետությունում, նույն Իրաքում, բայց Սիրիայում, չգիտեմ, Սիրիական Քուրդիստան կամ Ռոժավա այդ մասին չէր խոսվում։ Սիրիական հակամարտությունը հնարավորություն տվեց քրդերին, Սիրիայի քրդերին խոսել այդ մասին եւ առաջին անգամ այդ մասին սկսեցին Սիրիայի քրդերը խոսել։ Բացի դրանից, իսլամական արմատականության ակտիվացումը։ Մենք գիտենք, որ Արդարություն եւ զարգացում կուսակցությունը իխվանների կամ մուսուլման եղբայրների այսպես գաղափարական նույն հարթության վրա են։ Եվ պարզ էր, որ նման գաղափարներով առաջնորդվող ընդդիմությունը պետք է լիներ Թուրքիայի ուշադրության կենտրոնում եւ Թուրքիան նրանց էր պատկերացնում Սիրիայում տեղի ունեցող պրոցեսների կիզակետում եւ որպես վերջնարդյունք նրանց էր պատկերացնում, որ որպես հետևանք իշխանությունը կփոխանցվի այս խմբերին եւ հատկապես մուսուլման եղբայրներին, որոնք միշտ են եղել Թուրքիայի ուշադրության կենտրոնում, հատկապես Արդարություն եւ զարգացում կուսակցության։ Չմոռանանք նաեւ Մուհամեդ Մուրսի Եգիպտոսում, երբ որ եկավ իշխանության, այդ բավական ջերմ հարաբերությունները եւ հետո այն խնդիրները, որոնք որ առաջացան Մուհամեդ Մուրսի հեռանալուց հետո Եգիպտոսում։ Ուզում եմ ասեմ, քրդական իրողությունը, իսլամական արմատականության այսպես ակտիվ ներգրավումը սիրիական հակամարտությունում նոր իրողություններ էին եւ միևնույն ժամանակ հնարավորություն Թուրքիայի համար ակտիվանալ տարածաշրջանում եւ դա այդ առաջին
որպես թիրախ նա տեսնում էր Սիրիան։ Ինչ արեց Թուրքիան։ Նա պարզ է, որ երբ որ քրդերը ակտիվանում են եւ 2012 թվականից նրանք արդեն են տարածքներում, որտեղ որ նրանք բնակվում են Սիրիայում, հայտարարեցին ինքնավար տարածքներ, սկսեցին խոսել այդ Ռոժավայի մասին եւ պարզ է, որ Թուրքիան այստեղ վտանգ սպառնալիք զգաց։ Եվ ակնհայտ էր, որ Թուրքիայի վարած դիրքավորումը ընդհանրապես Սիրիայի հակամարտության պետք է տաներ ռազմական լուծման։ Այլ տարբերակ թուրքերը չեն տեսնում, որովհետեւ ակնհայտ էր, չէ, այդ տարիներին 2012, 13, 14 Թուրքիան անընդհատ հայտարարում էր այդ մասին, որ մենք գործ ունենք ահաբեկչական խմբավորումների հետ Սիրիայի հյուսիսում եւ ցույց ենք տալու, որ այս խմբավորումները այստեղ ինքնավար տարածքներ ստեղծեն եւ վերահսկեն այդ տարածքները։ Եվ դրանով է պայմանավորված կազմում, որ 2016 թվականի Եփրատի վահան ռազմական գործողությունները հենց սկսվեցին հենց այս իրողությունը հաշվի առնելով։ Եվ պարզ է, որ հայտարարված թիրախները ռազմական գործողության, որը Ջարաբլուսից սկսվեց, հիշում եք 2016 թվականին, որ PKK-ն է եւ Դաիշը, բայց ակնհայտ է, որ այս ամենի տակ հաշվարկներ են, որ Թուրքիան փորձում է հիպոթետիկ, այսպես թիրախ հայտարարել այս խմբավորումներին ահաբեկչական, ինչը արվում է միջազգային իրենց գործընկերներին արդարացնելու սեփական վարքագիծը Սիրիայում եւ ռազմական ներքաշումը, ռազմական գործողությունների ներքաշումը, բայց միևնույն ժամանակ խնդիրը պարզ է, որ Թուրքիան ուզում է վերահսկելի դարձնել Սիրիայի հյուսիսային որոշ տարածքներ, այս տարածքներում չեզոքացնելով քրդական ակտիվությունը։ Եվ հենց առաջին ռազմական գործողությունները դրանով էլ ավարտվեցին։ Հիշում եք, այնտեղ մոտ 100 կիլոմետր երկարությամբ եւ 40-45 կիլոմետր խորությամբ տարածք ընկավ Թուրքիայի վերահսկողության տակ Եփրատի վահան ռազմական գործողությունների վերջնարդյունքում։ Հետո ինչ եղավ։ Եղավ 2018 թվականի հունվարը, երբ որ արդեն Թուրքիան ակնհայտ սպառնաց քրդերին Աֆրինում։ Եվ պարզ էր, որ Աֆրինի ռազմական գործողությունները արդեն նպատակ էին հետապնդում Թուրքիայի համար, մենք գիտենք, որ Աֆրինի ռազմական գործողություններից առաջ Թուրքիան հենակետեր էր ստեղծել Իդլիբ նահանգում։ Եվ Աֆրինի ռազմական գործողությունները հնարավորություն էր տալիս Անկարային ել ավելի մոտ գտնվել Իդլիբին, բացի դրանից միացնել այն հատվածները, որտեղ որ հայտնվել է թուրքական զինուժը։ Եվ 2018-ի հունվարից հետո արդեն մենք գործ ունենք մի մեծ տարածքի հետ, որը ընկավ Թուրքիայի վերահսկողության տակ։ Դրանից հետո եղավ 2019 թվականի վերջի այդ խաղաղության ակունք ռազմական գործողությունները, Թալաբյադից Ռասալային այդ հատվածը, երբ որ էլի թուրքերը մտան Սիրիա, էլի նրանց դեմ կանգնած էին քրդերը, բայց վերջնարդյունքում էլի թուրքերը հասան նրան, որ ստեղծեցին այսպես կոչված անվտանգության գոտի, որը թուրքերն են այդպես անվանում, անվտանգության գոտի էլի 100 կիլոմետր երկարությամբ եւ 30 կիլոմետր խորությամբ եւ դա դարձավ էլի վերահսկելի տարածք Թուրքիայի կողմից Սիրիայում։ Եթե այսպես ամփոփեմ Սիրիայի մասը, տեսեք ինչ է անում Թուրքիան, շատ հետաքրքիր է։ Իհարկե խնդիր ունի եւ այստեղ վտանգ է զգում եւ սպառնալիք, որ PKK-ի իսկ YPG-ն ըստ էության, այսինքն Սիրիայի ամենաակտիվ ռազմական քրդական խմբավորումը YPG-ն ինքը հարում է PKK-ին եւ պատահական չի, երբ որ մենք նույն քրդերի ներգրավվածության վիդեոները, որ մենք տեսնում ենք, օրինակ նույն Ռաքայի այդ ռազմական գործողությունները, պատահական չի, որ Ռաքան գրավելուց հետո փողոցներում հայտնվում էր Օջալանի նկարները, կամ փողոցներում քրդերը սկսում էին տարածել PKK-ի դրոշները։ Պատահական չի սա։ Եվ սա իհարկե լուրջ խնդիր է Թուրքիայի համար եւ ակնհայտ է, որ Թուրքիան պետք է որոշակի իրողությունները հաշվի առնելով գնար ռազմական լուծման ճանապարհով։ Բայց պարզ է, որ դա է հիմնական խնդիրը։ Բայց սա կարծում եմ կարճաժամկետ եւ միջնաժամկետ, այսպես հեռանկարում կարելի է դիտարկել։ Երկարաժամկետում Թուրքիան լուծում է հետեւյալ խնդիրը Սիրիայում։ Տեսեք, երկար տարիներ Թուրքիան պայքարել է PKK-ի դեմ։ Եվ երկար տարիներ կարծես պայքարը անարդյունավետ է, որովհետև երկու կողմից կան հազարներով զոհեր, թուրքերը իրենց զինուժի, նաև քաղաքացիական բնակչության շրջանում կորցնում են մարդկանց, PKK-ն կորցնում է իր զինյալներին, այսինքն բավական լուրջ ինտենսիվ քաղաքացիական պատերազմ է տեղի ունենում։ Եվ
Թուրքիան երկար տարիներ փորձում էր քրդերին զսպելու համար սեփական տարածքում, իսկ մենք գիտենք, որ Թուրքիայի քրդերի PKK-ի կամ Փեշմերգայի զինյալների զգալի հատվածը նրանք սերում են Սիրիայից, եւ այդ անցակետերը նրանք շատ արդյունավետ օգտագործում էին, որպեսզի կարողանային այդ ելումոտը ապահովեին PKK-ի զինյալների Սիրիայից դեպի Թուրքիա, Թուրքիայից դեպի Սիրիա։ Եվ եթե հիշում եք, նաև 90-ականների վերջում դա լուրջ խնդիր եղավ Թուրքիայի եւ Սիրիայի միջեւ։ Ամեն դեպքում նրանց զսպելու համար, այս կապը խաթարելու համար Թուրքիան ինչ է անում։ Թուրքիան հիմա գնաց ռազմական լուծման, ունի զգալի տարածքներ վերահսկվող Սիրիայի հյուսիսում եւ նպատակ է դրել, կարծում եմ, այն փախստականները, որոնք հայտնվել են Սիրիայից Թուրքիայում, իսկ դրանք քիչ չեն, մոտավորապես եթե չեմ սխալվում, արդեն շատ հնարավոր է եւ կարծես ամեն ինչ տանում է դեպի դրան, որ Թուրքիան փորձում է այդ փախստականներին տեղավորել եւ բնակեցնել այսպես կոչված անվտանգության գոտում։ Բայց պարզ է, չէ, որ այդ փախստականների մեջ նա հաստատ չի բերելու քրդերին այստեղ։ Եվ բնակեցնելու է այստեղ արաբների, բնակեցնելու է այստեղ թուրքոմանների եւ դրանով ինքը կարծես պատնեշ է ստեղծում երկու քրդաբնակ հատվածների միջեւ։ Նախ լուծում է փախստականների խնդիրը, որովհետեւ ինքը տեղափոխում է իր տարածքից դեպի Սիրիա։ Միևնույն ժամանակ ինքը պատնեշ է ստեղծում Թուրքիայի քրդաբնակ հատվածների եւ Սիրիայի քրդաբնակ հատվածների միջեւ, ինչի որ երկար տարիներ ինքը փորձում է դա անել եւ չէր ստացվում։ Եվ խաթարվում է կապը։ Եվ այս առումով PKK-ն բավական լուրջ վնաս է կրելու։ Եվ կարծում եմ երկարաժամկետ հեռանկարում Թուրքիայի ծրագիրը հենց դրան է միտված։ Եվ նրանք փորձելու են միևնույն ժամանակ լուծել փախստականների խնդիրը, ձերբազատվելով փախստականներից, իսկ դուք գիտեք դա բավական լուրջ խնդիր է արդեն, որովհետեւ մեծ թվով սիրիացիներ արդեն հայտնվում են խոշոր քաղաքներում, սա ել ավելի գլխացավանք է առաջացնում թուրքական տեղական իշխանությունների համար եւ կարծես նաեւ կան ճնշումներ այն առումով, որ փախստականներին փորձում են տեղափոխել այն ճամբարները, որ նրանք պետք է որ լինեին, այսինքն Սիրիային մոտ այդ հատվածներում եւ կարծում եմ արդեն նրանց փորձեն սելեկցիայի միջոցով, որտեղ քրդեր ուղղակի չլինեն, այսինքն նրանց համար վստահելի էթնոդավանական փոքրամասնություն լինի, արաբներ կլինեն, թուրքոմաններ կլինեն եւ այլն, որոնց կբերի այդ տեղաբնակեցնի այս հատվածներում եւ դրանով կբաժանի երկու քրդաբնակ հատվածները իրանցից։ Ինչ անում Թուրքիան Սիրիայից հետո։ Այսօր իհարկե խոսեցինք այդ վարձկանների մասին, նաև գրքի շնորհանդեսի ժամանակ, ակնհայտ է, որ Թուրքիան այս իր ռազմական գործողությունների ժամանակ օգտագործեց տեղի արաբներին, թուրքոմաններին իր ռազմական գործողությունների ժամանակ հաջողություն հաղթանակներ տոնելու համար։ Դա նրա մոտ ստացվեց։ 2016 թվականից այս հատվածներում բնակվող սիրիացիները նաև ստանում են աշխատավարձ։ Ու խոսում են 200-250 լիրայի մասին, ես ենթադրում եմ, որ դա մոտավորապես 50-ից 60 դոլարի կարգի ինչ-որ գումար է։ Այս մարդիկ 2016 թվականից ոչինչ չեն անում, ծառայելով միայն Թուրքիային եւ ծառայելով նրանց այն առումով, որ ուղղակի ուղղորդվում են թուրքական զինուժի կողմից Սիրիայի այս կամ այն հատված եւ ստանում են դրա համար աշխատավարձ, ամսական այդքան աշխատավարձ։ Եվ այս մարդիկ, որոնք որ ներգրաված են ռազմական գործողությունների մեջ, իհարկե շատերը կան, որ ձեռք են բերում ռազմական փորձ։ Եվ այս մարդկանց Թուրքիան սկսեց օգտագործել ոչ միայն Սիրիայում, ու դա իհարկե նա օգտագործեց, այլ նաև Թուրքիայի ներողություն, Հյուսիսային Աֆրիկայում, Լիբիայում նրանց օգտագործեց եւ հիմա էլ օգտագործում է, իսկ դուք գիտեք, որ Սարաջի այդ կառավարությունը ստանում է Թուրքիայի աջակցությունը, Անկարայի աջակցությունը Տրիպոլիում ամրացված եւ այստեղ նրանց նաև օգնում են նաև այն սիրիացի վարձկանները, որոնք որ Թուրքիայի միջոցով տեղափոխվել են Լիբիա եւ փաստորեն ծառայում են նաև Թուրքիայի նպատակներին Մերձավոր Արևելքից դուրս Հյուսիսային Աֆրիկայում արդեն։ Եվ գալով արդեն Կովկաս, մենք տեսնում ենք, որ Թուրքիան լայնորեն օգտագործեց այս վարձկաններին նաև մեր ռազմական գործողությունների ժամանակ։ Իհարկե այս թեման վարձկանների
երկար պատմություն ունի, այսինքն մենք այս մասին դեռևս 2010 ներեգություն Ամրան Պավուշի ռազմական գործողությունների ժամանակ էինք այդ մասին բարձրաձայնում, բայց կարծում եմ լայնորեն ուղղակի վարձկանները կիրառվեցին այս վերջին ռազմական պատերազմի ժամանակ եւ ակնհայտ է, որ Թուրքիան ունենալով ռազմական գործողությունների փորձ ձեռք բերած վարձկաններ եւ նաեւ տեսնելով նրանց առանձին հատվածներում ռազմական գործողությունների մեջ եւ ռազմի դաշտում չէր կարող չօգտագործել սրանց իր եղբայր Ադրբեջանին օգնելով Ղարաբաղյան հակամարտությունում մեծ զորքերի դեմ կռվելու ժամանակ։ Եվ այս վարձկաններին, որոնց Թուրքիան սկսեց հավաքագրել Աֆրինից դեռևս օգոստոս ամսից, բաժանում են երկու խմբի։ Մի խումբը հենց որում նրանք այդ մասին իմանում էին Թուրքիայում, Սիրիայում նույնիսկ չէին էլ ասում, որ դուք պետք է գնաք Ադրբեջան կամ պետք է գնաք Լիբիա։ Թուրքիայում էր այդ մասին նրանց տեղեկացում եւ բաժանում էին երկու խմբի եւ մի խումբը գնում էր Լիբիա, մի խումբն էլ գալիս էր ուղիղ չվերթով դեպի Բաքու եւ այնտեղից բերում էին հացնում էին դեպի Ղարաբաղյան ճակատ։ Այս վարձկաններին խոստացել էին բավական լուրջ գումարներ։ Լիբիայում նրանք արդեն ստացել էին դեռևս 2019-ի վերջին իրենց ակտիվ գործողությունների համար $3000 եւ այդ նույն գումարն էլ $2000-ից $3000 խոստացել էին այս վարձկաններին եւ պարզել որ շատերը ուղղակի այդ գումարը չէին ստանալու, որովհետեւ ուղղակի սպանվելու էին այստեղ իսկ նրանք ովքեր համաձայնվել էին գային նրանց համոզել էին, որ նրանք ուղղակի գալու են այստեղ սահմանապահ ինչ-որ գործառույթներ իրականացնել։ Ընդհանրապես չգիտեին էլ, որ գալու են միանգամից ընկնելու են այս թեժ բախումների թաթերաբեմ եւ այստեղ ուղղակի մսաղաց են դառնալու, մսաղացի մեջ են ընկնելու։ Այսինքն կան տեղեկություններ, որ այս վարձկանները ուղղակի դժգոհել են եւ շատերը փորձել են հետ վերադառնալ, բայց հետ վերադառնալու հնարավորություն ուղղակի ադրբեջանական զինուժը չի տվել։ Փորձել են իսկ Սիրիայում դա մենք տեսանք թուրքական կանոնավոր բանակը ռազմական գործողությունների ժամանակ Սիրիան դա հատկապես ցույց տվեց եւ նույն մարտավարությունը կիրառվեց նաեւ այստեղ Ղարաբաղյան հակամարտությունում իրանք սկզբում չեն գնում առաջ են բրթում այդ վարձկաններին որոնք որ գնում են գրավում են դիրքեր կամ չեն գրավում դիրքեր չի ստացվում նրանց մոտ բայց ամեն դեպքում թուրքական բանակը հետևից նոր կարողանում է շարժվել առաջ եւ նոր արդեն օգնում է արդեն տեղում հայտնված վարձկաններին։ Այսինքն նրանք մեծ հաշվով խուսափում են կենթանի, այսինքն իրենց բանակի շարքերում զոհերից ավելի թեժ հատվածներ ուղարկելով այս վարձկաններին։ Հիմա Թուրքիան փորձում է իդեմս Էրդողանի ներքաշվելով Թուրքիայից դուրս տեղի ունեցող զանազան գործընթացների մեջ վեր գտնել կամ հասնել նրան, որ ել ավելի ավելացնեն իրենց ազդեցությունը նախկին օսմանյան տարածքներում։ Թուրքիայի վերջին տարիների վարքագիծը դրա մասին է խոսում։ Մենք գործ ունենք նոր իրողությունների հետ, որտեղ Թուրքիան ունի իր հաշվարկները եւ այդ հաշվարկներում քիչ տեղ չեն զբաղեցնում նեոօսմանիզմի գաղափարախոսության, այսպես ասեմ, կիրարկումները կամ կիրառական հնարավորությունները, որը այս պահին Թուրքիան օգտվում է։ Իսկ Թուրքիան ունի հնարավորություններ եւ այդ հնարավորությունները նրան այդ հնարավորությունից նա օգտվում է ոչ միայն զուտ նրա համար, որ ինքը ուղղակի առաջնորդում է այդ գաղափարախոսությամբ, ունենալով բավական հավակնոտ լիդեր, ունենալով, այսպես ասեմ, բավական ազդեցիկ դիրքեր եւ բավական լուրջ դերակատարություն Մերձավոր Արևելյան եւ Հյուսիսաֆրիկյան եւ Կովկասյան տարածաշրջանում։ Թուրքիան ունի նաեւ բավական լուրջ, այսպես ասեմ, հնարավորություններ այն առումով, որ շատ բավական ազդեցիկ ուժային կենտրոնների հետ ունի համաձայնեցված եւ կանոնակարգված գործողություններ։ Խոսքը Ռուսաստանի Դաշնության մասին է։ Մենք դա տեսանք Սիրիայում, մենք դա տեսնում ենք Լիբիայում եւ մենք դրանում համոզվում ենք արդեն այս վերջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Սիրիայում ակնհայտ է, որ
կարճաժամկետ եւ միջնաժամկետ, երկարաժամկետ չասեմ, որովհետեւ ամեն դեպքում մերձավորարարական գործընթացները առավել եւս սիրիական հակամարտությունը մեզ մի քիչ հեռու է պահում երկարաժամկետ կտրվածքով կանխատեսումներ անել, բայց կարճաժամկետ եւ միջնաժամկետ հեռանկարում մենք տեսնում ենք ջերմացող հարաբերություններ Մոսկվայի եւ Անկարայի միջեւ, ակնհայտ է։ Միայն ենթադրություններ անել ինքնաթիռի միջադեպից հետո ստեղծված իրավիճակով կամ դեսպանի սպանությունից հետո Թուրքիայում դա ուղղակի միամտություն է։ Մենք գնալով համոզում ենք, որ երկու երկրների միջև գոնե սիրիական հակամարտության, Լիբիայում էլ է դա տեսանելի ուղղակի, գոնե այս հակամարտությունների համատեքստում կա ընդհանուր տեսլական եւ համագործակցություն։ Մենք դա տեսանք, շատ կարճ տևեց այդ լարված իրավիճակը երկու երկրների միջև, շատ կարճ։ Եվ կողմերը գտան ընդհանուր մոտեցումներ, եւ հիմա Սիրիայում, Լիբիայում եւ արդեն մենք համոզվում ենք Կովկասում կա ընդհանուր մոտեցումներ եւ ասենք ասեմ չխաչվող շահեր այս կտրվածքով, այս ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի միջև։ Ինձ օրինակ շատ հաճախ այն շրջանակները, օրինակ նույն Հայաստանում շատ հաճախ հարցնում են դուք որտեղ եք տեսնում, ասենք բանը, որ երբ են բախվելու Ռուսաստանը եւ Թուրքիան, չգիտեմ, Սիրիայում կամ Լիբիայում, կամ արդյոք սա չի խոսում այն մասին, ինչ որ մի դրվագ են վերցնում, նույն այդ ինքնաթիռի միջադեպը։ Չի խոսում, որ երկու երկրների միջև երկարատև սրված հարաբերություններ են լինելու եւ այլն։ Անկեղծ ասեմ, ես դա չնկատեցի այդպես էլ։ Այսինքն ես կարծում եմ, որ երկու երկրները ունեն ընդհանուր մոտեցումներ եւ դա միայն տարածաշրջանային հաշվարկներով չի պայմանավորված, մերձավոր արևելյան կամ հյուսիսաֆրիկյան։ Այստեղ կա նաեւ Միացյալ Նահանգների հետ խնդիր եւ կարծում եմ նաեւ, որ Ռուսաստանի Դաշնության ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունը շատ լավ հասկանում է, որ ու նաեւ Պուտինը կարծեմ չի թաքցնում եւ բացահայտել այդ մասին խոսում էր, երբ որ նույնիսկ գալիս էր իշխանության, որ իրանց նպատակը ՆԱՏՕ-ն թուլացնելն է։ Իսկ ՆԱՏՕ-ի առանցքային անդամ համարվող Թուրքիան, կարծում եմ ներկայիս Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական ղեկավարության համար խնդիր է եւ նրանք խնդիր են դրել ուղղակի Թուրքիային դուրս հանելով ՆԱՏՕ-ից թուլացնել նաեւ ՆԱՏՕ-ն։ Իհարկե չեմ կարծում, որ դա այդպես շատ կտրուկ կլինի եւ Թուրքիան կհամաձայնվի դուրս գալ ՆԱՏՕ-ից կամ նույնիսկ կարծում շատ ՆԱՏՕ-ի անդամ երկրներ չեն համաձայնվի դրան, բայց ամեն դեպքում սա process-ներ է, որ պետք է ուղղակի հաշվի առնել, որ Ռուսաստանի Դաշնության խնդիրը նաեւ ՆԱՏՕ-ն թուլացնելն է եւ այդ առումով Թուրքիայի հետ հարաբերությունների ջերմացումը նաեւ միտված է դրան։ Եվ դրանով կարծում եմ պետք է բացատրել այն, որ Թուրքիան հրաժարվում է նույն F-35 ինքնաթիռների գործարքից, բայց գնում է S-400, ասենք հակաօդային պաշտպանության միջոցներ Ռուսաստանից։ Սա կարծում եմ շեշտադրումների կտրուկ փոփոխություն է։ Եվ սա խոսում է այն մասին, որ իրոք կա ընդհանուր տեսլական երկու երկրների միջև եւ այդ տեսլականը կարծում եմ դեռևս երկարաժամկետ հեռանկարում դժվարանամ ասել, բայց գոնե միջնաժամկետ հեռանկարում մենք դրա որոշակի արդյունքներ նաեւ տեսանելի կտեսնենք։ Նույն Սիրիայում մենք տեսնում ենք, տեսեք, հատվածային Սիրիան վերածվել է հատվածային, այսպես ասեմ, կոնֆլիկտի, հակամարտության։ Մենք ունենք առանձին վերահսկող տարածքներ, որոնք ենթարկվում են այս կամ այն ուժային կենտրոններին։ Եվ կարծում եմ, որ այս հատվածայնությունն է սիրիական հակամարտության այսօրվա հույս տալիս, որ մենք ամեն դեպքում գնում ենք դեպի սիրիական հակամարտության հանգուցալուծման ճանապարհով։ Այո, օրինակ, եթե դուք ինձ հարց տայիք մի 3 տարի առաջ, 4 տարի առաջ, ինչպես եք տեսնում սիրիական հակամարտության հանգուցալուծումը, ես անկեղծ չէի տա այդ նման տեսակետ չէի հայտնի, որ ընդհանրապես տեսանելի է այդ հանգուցալուծումը։ Որովհետև եթե հիշում եք այն տարիներին իսլամական պետություն, չգիտեմ, Ջաբհաթ al-Նուսրա, կառավարական ուժերը ինչ-որ ցածուցրիվ, առանձին հատվածներ Հարավում, Հյուսիսում, Իդլիբ, քրդեր, այսինքն այնպիսի մի իրավիճակ էր, որ սիրիական հակամարտությունում կանխատեսելի ուժերի քանակ մեծ հաշվով չկար։ Հիմնականում անկանխատեսելի ուժեր էին։
2016-17 թվականից մենք տեսնում ենք, որ Սիրիան վերածվել է հատվածային մի հակամարտության։ Եվ այդ կարծում եմ, որ այդ հատվածներում լուծումների հասնելով, այսինքն լոկալ լուծումների հասնելով, հնարավորություն կարող է լինել սիրիական հակամարտության գլոբալ հանգուցալուծման համար։ Եվ այդ ուղղությամբ կարծում եմ ուժային կենտրոնները, առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունը եւ Միացյալ Նահանգները աշխատում են։ Պատահական չի, որ ես ընդհանրապես կարծում եմ, որ ներկայիս Սիրիայի քարտեզը, երբ որ մենք ունեցանք, այդ թվում նաև Թուրքիայի դերակատարմամբ հյուսիսում, գծվել է դեռևս 2015 թվականի վերջին, երբ որ շատ հաճախ հանդիպում էին Ռուսաստանի Դաշնության եւ Միացյալ Նահանգների արտաքին գործերի նախարարները, եւ կարծում եմ, որ այդ ժամանակ արդեն գծվեց այն պատկերը, այն քարտեզը, որը մենք ունենք այս պահին։ Հիմա տեսեք, Սիրիան Եփրատ գետով ըստ էության Սիրիան բաժանվել է երկու մեծ վերահսկողության գոտիների։ Եփրատից արևելք, ուրեմն Միացյալ Նահանգների քաջերտավոր վերահսկողության գոտի, որի դաշնակիցը քրդերն են, ընդ որում այս դաշնակիցին Միացյալ Նահանգները երկար ժամանակ էին ընտրում եւ հակամարտության սկզբնական տարիներին նույնիսկ ավելի շատ խաղադրույք էին անում այլ ուժերի վրա, հետո հասկացան, որ ձախողել են այստեղ եւ իրենց համար միակ դաշնակից գտան քրդերին եւ նրանց վրա իրենց հույսը կապեցին եւ Եփրատից արևմուտք եկած հատվածը, որ ըստ էության Ռուսաստանի վերահսկողության գոտի իրենս այսպես ցամաքում գործող, լավ այսպես ասեմ, սիրիական ներկայիս իշխանությունների։ Բայց 2000 իհարկե եթե դուք տեսել եք, այս գիծը մեծ հաշվով չի փոխվել եւ նույնիսկ փորձել չի արվել այս բնական գետի հունով գիծը փոխել։ Առանձին դրվագներ կարող էին հիշեցնել, օրինակ նույն Դերզորի, չգիտեմ, ռազմաբազայի ռմբակոծությունը, որը ամերիկացիները իրականացրեցին, կամ եւ այլն, 1-2, բայց հիմնականում գիծը մնացել է նույնը եւ չի փոխվել։ Եփրատը ոնց մնացել է այդ բաժանարար գիծը, այդպես էլ կա։ Իրավիճակը փոխվեց, երբ որ Սիրիայի հյուսիսում հայտնվեցին թուրքերը։ Եվ կարծում եմ թուրքերը այդ հնարավորությունից օգտվելով, ստեղծված իրավիճակից օգտվելով, ցույց դնելով նաև իրենց միջազգային գործընկերներին, որ ահաբեկիչները հայտնվել են իրենց սահմանին եւ իրենց ոչինչ չի մնում, բացի ներխուժումը Սիրիա եւ ապահովելով այս տարածքները, չգիտեմ, անվտանգության գոտի ստեղծելով եւ ապահովելով տեղում ապրող մարդկանց անվտանգությունը եւ այլն, իրենք կարողացան մտնել խաղի մեջ եւ դառնալ իրոք գործոն սիրիական հակամարտությունը։ Եվ պատահական չի, որ ինչ եմ ասում հատվածային, որովհետեւ Թուրքիան շատ լավ հասկացավ, որ Սիրիա մտնելով Սիրիայում խաղի մեջ, նրանք կարող են իրենց վերահսկողության տակ ունենալ հատվածներ, որտեղ իրենք կարող են ապահովել այդ հատվածներում կոնկրետ հարցերի լուծումներ։ Եվ Աստանայի ձևաչափով, այդ երակողմ, այդ ձևաչափով հանդիպումը, որ կա սիրիական հակամարտության հանգուցալուծման համար, երակողմ Մոսկվա, Անկարա, Թեհրան, այս երակողմ ֆորմատը հնարավորություն է տալիս է հատվածային տեղերում լուծումներ գտնելով հասնել այս բային կոնկրետ այդ հատվածներում լուծման, որը կտանի հետագայում նաև գլոբալ առումով սիրիական հակամարտության հանգուցալուծմանը։ Մենք այստեղ ունենք ստացված, կարծում եմ, ժնևյան գործընթաց ձևաչափով եւ Աստանան կամ այս երեք երկրները, Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը հետեւողականորեն Աստանան ակտիվացնելով ցույց են տալիս, որ Ժնևը չարդարացրեց իրեն, որովհետեւ Ժնևում ներգրաված կողմերը շատ էին, որովհետեւ Ժնևյան օրակարգը հագեցած էր բազմապիսի խնդիրներով ու հարցերով, որոնք որ նաև լուծում էին պահանջում համասիրիական, այսպես ասեմ, լուծումներ էին պահանջում, իսկ Աստանայում քննարկում էին լոկալ խնդիրներ։ Նույն Իդլիբի հարցը, նույն, չգիտեմ, առանձին հատվածներ, որտեղ որ ասենք այս պահին ռուսները եւ թուրքերը համատեղ բարեկային ծառայություն են իրականացնում, այդ հարցերը, այսինքն այնպիսի հարցեր, որոնք որ տեղում լուծումներ կստանային։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ լուծումներով արդեն Աստանայի մեջ ներքաշված կողմերը փորձում են ցույց տալ թե Աստանայի արդյունավետությունը եւ այլընտրանք։ Բացի դրանից փորձելու են հետագայում հնարավորինս այնպես անել, որ
չհեռանան այս ֆորմատից եւ ել ավելի ամրապնդեն իրենց դիրքերը Սիրիայում։ Մեկ-երկու բառեր ասեմ Կովկասում տեղի ունեցող process-ներից, տեսեք, Թուրքիան իհարկե իր ջերմ հարաբերությունը եղբոր հետ մեկ ազգ երկու պետություն այդ սկզբունքի համապատասխան իրականացնում էր եւ սա հնարավորություն էր Թուրքիայի համար իսկ այդ մասին նույնիսկ պատերազմի ժամանակ սկսեցին խոսել նաեւ Անկարայի տեսմեցիչները հասան որ Թուրքիան փորձում է մտնել Մինսկի խմբի համանախագահների ֆորմատի մեջ դառնալ հակամարտ կողմերից մեկը եւ փորձել նաեւ իր շահերին համապատասխան լուծել Ղարաբաղյան խնդիրը եւ պարզել որ հիմնական մեր դիրքորոշումը լինելու է բացասական որովհետեւ մենք գիտենք որ Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ Ռուսաստանի Դաշնություն ձևաչափով Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտը եւ այս գործընթացը անգամ այս պարտված պատերազմի պայմաններում լուծումներից մեկն է, որից մենք պետք է կարճենք եւ այս որի օրակարգ պետք է բերենք Արցախի ինքնորոշման ճանաչման, կարգավիճակի ճանաչման խնդիրը եւ այստեղ փորձենք հնարավորինս զսպենք ես արդեն ասացի Մոսկվա, Անկարա այս նկատելի ջերմ հարաբերությունները եւ այս առումով նաեւ համաձայնեցված գործողությունները նաեւ Կովկասյան տարածաշրջանում մենք պետք է փորձենք մեր գործընկերների հետ այդ թվում նաեւ ռուսների հետ խոսելով, հարաբերվելով ի ցույց դնենք իրական պատկերը, իրական ցանկությունները Թուրքիայի, իրական ցանկությունները Ադրբեջանի եւ նաեւ խոսելով եւ այս պատերազմի բացասական հետևանքների, ընդհանրապես վարձկանների, ահաբեկչության, այն, չգիտեմ, էթնոդավանական այն լուրջ խնդիրները, որոնք որ իհայտ էին գալիս այս վարձկանների թե Ադրբեջանի բանակի, թե թուրքական բանակի ներգրավվածության առումով հենց Ղարաբաղյան պատերազմում, սրանք պետք է ցույց դնենք, ցույց տանք, որ սա միայն լոկալ խնդիր չէ մեր գործընկերներին, ու միայն այդ երեք երկրներին չէ իհարկե, ընդհանրապես մեր միջազգային հանրության հետ մեր աշխատանքը պետք է կառուցվի դրա վրա, ի ցույց դնելով Թուրքիայի իրական պատկերը եւ իրական ցանկությունները եւ փորձելով դրանով մեղմել Ղարաբաղյան հակամարտությունը եւ փոխել հանգուցալուծման հնարավորությունը ի օգուտ մեզ եւ հասնել գոնե այս եղած պայմաններում Արցախի կարգավիճակի մեզ համար ցանկալի ճանաչմանը, որը կարծում եմ հետագայում մեզ հնարավորություն կտա արդեն կարծում եմ հանգիստ շունչ քաշել եւ արդեն զբաղվել Հայաստանի Արցախի եւ ինչու՞ չէ նաեւ Թուրքի մեր հայրենակիցների հետ մեր հարաբերությունների կարգավորմամբ, որովհետեւ բազում խնդիրներ կան, իսկ մենք այդ խնդիրները կարծես Արցախի խնդիրը, հիմնախնդիրը կարծես նա ստատիկ վիճակում էր մնացել եւ մեր ուշադրությունը կարծես թեքվել էր այդ առումով, կարծում սա պետք է լինի հնարավորություն, որ մենք եւս մեկ անգամ կենտրոնանանք Արցախի վրա, փորձենք այդ խնդիրը լուծել ի օգուտ մեզ եւ դրանով առաջ շարժենք։ Երևի այսքան երկու բառ ասեմ լավ, այն տարածաշրջանում Թուրքիայի վարքագծի եւ նաեւ այստեղ նկատվող որոշ արաբական երկրների հակասությունների հետ կապված ակնհայտ է որ կա լուրջ խնդիրներ Սաուդյան Արաբիայի եւ Թուրքիայի միջեւ։ Նախ հեղինակության լուրջ խնդիր, մենք գիտենք որ Էրդողանը փորձում է դիրքավորվել որպես իսլամական աշխարհի, չգիտեմ, առաջնորդ փորձում է դրանով ստվերել նաև սաուդներին, այն առումով, որ իսլամական աշխարհում Էրդողանը դիրքավորում է այնպես, որ ինքն է փրկիչը, այն միակ լիդերը, որը չի մոռանում Օսմանյան ժառանգությունը եւ որպես վերջին սուլթան, որը որ նաև որպես խալիֆ, որը որ իր մեջ էր կրում հոգեվոր եւ աշխարհիկ այսպես իշխանությունը, նա փորձում է այս ամենը իր մեջ sense ընդգրկելով հանդես գալ որպես միասնական լիդեր իսլամական աշխարհի համար։ Եվ ակնհայտ է, որ այստեղ պետք է բախվեն Սաուդյան Արաբիայի եւ Թուրքիայի շահերը։ Բացի դրանից, մենք այստեղ տեսնում ենք
շատ արագ զարգացող Արաբական Միացյալ Էմիրություններ, շատ արագ զարգացող, նույնիսկ անկեղծ պետք է լինեմ ինձ համար ինչ-որ միտեղ նաև անկանխատեսելի ու նաև շատ հետաքրքիր, Արաբական Միացյալ Էմիրությունները աստիճանաբար դառնում են գործոն տարածաշրջանում եւ էմիրությունները ու նաև այս վարքագիծը Իսրայելի հետ կապված, Իսրայելի ճանաչում, դիվանագիտական հարաբերություններ, արդեն կարծես նույնիսկ չվերթներ կա, եթե ինձ կուղեք, երևի դուք ավելի լավ գիտեք։ Այսինքն բավական սերտ ինտենսիվ հարաբերություններ, դրան միացավ Բահրեյնը, ես կարծում եմ, որ Արաբական Միացյալ Էմիրությունները գնալով դառնում է գործոն, շատ կանխատեսելի է, որ այս շատ արագ տեմպերով զարգացող այս երկիրը դառնում է թելադրող նաև, ունի սեփական օրակարգը եւ ունի սեփական նաև մոտեցումը Թուրքիայի նկատմամբ եւ կարծում եմ, որ մոտ ապագայում մենք կտեսնենք, որ Արաբական Միացյալ Էմիրությունները կդառնա այն վեկտորը, որը իր մեջ կամփոփի նաև նախ փորձի իր շուրջը գրավել այն կամ դեպի իրենք հաշել են արաբական երկրներին, որոնք որ դեռևս չեն կողմնորոշվում, նաև Թուրքիայի մասով, եւ կփորձի այդ արաբական երկրները գլխավորելով նոր օրակարգ ձևավորի մերձավոր Արաբիայում եւ ոչ միայն մերձավոր Արաբիայում, որովհետեւ մենք գիտենք նաև Արաբական Միացյալ Էմիրությունները ակտիվ ներկայացված է Լիբիայում, այլ հատվածներում, այսինքն մենք կտեսնենք նոր վերադասավորումներ եւ այստեղ կտեսնենք նոր լիդերներ, թերևս այսքան լավ եւ մի երկու բառեր, եթե թույլ տաք Սաուդյան Արաբիան ակնհայտ է, որ մենք կարող ենք տեսնել նաեւ փոփոխություն ժառանգության կարգի փոխանցման, հա։ Մենք գիտենք, որ գիտեք Աբդելազիզից հետո իշխանությունը անցնում է իր որդիներին։ Սալման բեն Աբդելազիզը, գիտեք, Աբդելազիզի որդին է, բայց իրողությունները այնպիսին են, որ ենթադրվում է, որ նրա մահից հետո շատ հնարավոր է առաջին արքայազնը հիմա Մոհամմեդ բեն Սալմանն է։ Եվ շատ հնարավոր է, որ Մոհամմեդը դառնա Սաուդյան Արաբիայի թագավոր, շատ հնարավոր է։ Եվ ես անկեղծ նույնիսկ չեմ կարող ենթադրել, թե ինչպիսի դա ընկալում կստանա ներսաուդական հասարակական շերտերում։ Այսինքն շատ դժվար է կանխատեսել։ Եվ կարծում եմ Մոհամմեդը նույնպես բավական այսպես հավակնոտ լիդեր է, այդ երիտասարդը, եւ շատ հնարավոր է, որ իդեմս Մոհամմեդի, երբ որ նա դառնա արդեն թագավոր, մենք տեսնենք արդեն նոր կերպարով Սաուդյան Արաբիա, որը արդեն նոր կարծում եմ խաղի կանոններ կառաջարկի եւ կառաջնորդվի տարածաշրջանում, այդ թվում նաեւ պայքարելով Թուրքիայի դեմ, որովհետեւ մենք ակնհայտ է, որ այստեղ կա մրցակցություն եւ այստեղ կա լուրջ խնդիրներ, Խաշուգի սպանություն, չգիտեմ, մուսուլման եղբայրների հետ կապված սիրիական հակամարտություն, որտեղ որ ակնհայտ է, որ կան լուրջ խնդիրներ, Կատարի հիմնախնդիր Սաուդյան Արաբիայի եւ Թուրքիայի միջեւ։ Այնպես որ կարծում եմ տարածաշրջանում մենք դեռևս նոր վերադասավորումներ կտեսնենք, որտեղ որ իրենց խոսքը կասեն ազդեցիկ արաբական երկրները, առաջին հերթին Սաուդյան Արաբիան եւ Արաբական Միացյալ Էմիրությունները։ Եվ նաեւ շղթան կարծում եմ կշարունակվի Իսրայելի հետ ջերմ հարաբերությունների մասով։ Ես կարծում եմ Սաուդյան Արաբիան կգնա դրան, կճանաչի Իսրայելը։ Երևի կարծում եմ վերջինը կլինի արաբական երկրների ցանկում, իսկ դուք գիտեք հիմա 4-ն են։ Եգիպտոս, Հորդանան, Արաբական Միացյալ Էմիրությունները այս թվականին եւ Բահրեյն կավելանան երկրները, Սուդանի մասին է խոսվում հիմա, Օմանի մասին է խոսվում, արաբական որոշ երկրներ ծոցի եւս կավելանան, կարծում եմ Սաուդյան Արաբիան էլ կգնա այդ ճանապարհով եւ սա նաեւ կարծում եմ այն վարքագիծն է, որը նկատվում է հատկապես հակաիրանական քաղաքականության, Միացյալ Նահանգների հակաիրանական քաղաքականության, որը տեսանելի է տարածաշրջանում։ Այսքանը թերևս սրանով ավարտեմ, խնդրեմ, եթե հարցեր կան, մեծ սիրով կպատասխանեմ։ Այո, շնորհակալություն դոկտոր Սարգիս, ուրեմն հերթցերն է սրերներ, ուրեմն առաջին հերթին բարոն Մաթիգներ խոսք ուզով, բարոն Էբրեղատյան, հրամեցեք։ Շնորհակալություն, սիրելի տասախոս բարոն Սարգիս, այս համաբարփակ ներկայացումին համար
որովհետև ես Սուրիա ապրած եմ մինչև 2012 թվականի ավարտը, այսինքն թեփկերուն առաջին 1.5 տարին հոն ապրած եմ, որոշապով դեղյակ եկացութեն եւ նախա բادرազմյա շրջանին այդ հարաբերություններն դեղյակ են որ դուք ներկայացիք գներեք որ ավելցներիկ գետ մգա որ 2000-ին 2010-ը մեզի համար դժվար տարիներ եղան երբ այդ մեղրալությունը սկսավ եւ 2012-ին երբ որ Թուրքիա միջամուխ եղավ սուրիական կորձոնի մեջ իր թիրախները մեկն էր նաեւ հայկական խաղութը որքան որ քյուրդերն էին այնքան էլ հայկական խաղութներ որովհետեւ միադար ուժ մգարատեղ նկատի ունեցեք որ մենք այդտեղ գիտեք երկրի քաղաքական պայմաններով բերումով քաղաքական կամ ոյ մեկ այլ ակտ չեն կրնանել բացի քրական կամ պրոպագանդի միջոցները 1990-ին մինչև 2000 թվական Հալեբի եւ Դամասկոսի մեջ հայտարարի անձնախումբերը 50 քիրք հրադարագեցին հագատուրք արաբերեն լեզվով թարգմանությունները եւ ասի բաժնվեցավ բոլոր մտավորականներուն արաբական երկիներու մեջ ապրող հատկապես Սուրիա Լիբանան ցերնազալ չէին իրենք ալ ուրիշ հրադարագություններին օրինակի համար տաշնակցությունը աներիկ ճունի քիրքը թրքերենով դպեցին եւ սկսան շամփ կոմերսի մեջ յուրաքանչյուր վաճառական որգը մտան նվեր դավատեղ այսինքն փամ մգար մեր մեջ իսկ թրքական կորձոնը թուրքմեններու հadouk բեդության քիդակցությամբ ես բանվոր մունեի որ բահա երկովս թուրքմեն դարեգան $1000 գերգեր յուրաքանչյուր ընտանիքի Սուրիո մեջ թուրքմեն ընտանիքներու ասիկա կբադահեր 2000-ին 2010-ը որովհետև 2000-ին առաջ հորը շրջանին այսքան ազատ կամ ցանցարցակություն ունեին Սուրիո մեջ կորձերու ասի արի դեղեցություն արավել գուզեմ ավելսեմ նաև որ Լիբանանն ալ Սուրիո չափ իրենց համար Թուրքիո համար աշխատանքի տաշ տեղավ հատկապես Տրիպոլի ուր սկսան 1990-ին դրական գետրոներին իրենց կորզակալներ ունեցան այսինքն Սուրիան եւ Լիբանանը իրենց դարաձաշրջանի մեջ հատկապես կեսաբի թեփքը գրնաս ավելցնել 14-ին կեսապ ներխուժումը թուրքական սահման են մտան եւ թուրքմեններ էին շատ բաներ կա որ գներեք որ ուզեցի ավելցնել ամենատեղից շատ շնորհակալ եմ եւ առաջին արդյոք ուզեմ ատքիրքեն օրինակ մգաբսվրեմ Երևանեն գունենամ հաջողություն Հաջողություն բարոն Էբդեգատյան բարոն Տեսպան Վասկեն Քավլակյան հրամեցեք unmute եղավ այո հրամեցեք շատ շնորհակալություն նորին գգրտնեմ ես ուզեցի ցեր զգարդի կաներ բանտացախոս Ամերիկայի կորձոնի մասին ցանցերո համար Էրդողանը հիմա դուք նշեցիք որ Էրդողանը շատ մը զինվորական բեյսեր ունի դրված սկսելով Գիբրոս Իրաք Սուրիա Կատար ինչ որ գոչվի չեմ կուտեր Աֆրիկյան եղջերով որ Ջիբուտի, Էրիտրեա, Էթիոպիա կողմերը Սուդան, Սոմալիա, Հաֆտարի օժանդակություն ուրեմն սարտի որոքայտի պես արդեն տարածված է ըստ սեզի սերգարձիկին Ամերիկա ինչպես կրնասանցել Էրդողանը թեկուզ ասենք անարակ զավակի պես է օտանի կամ նատոյի անարակ զավակն է ինչ են գարելությունները Ամերիկայի որպեսի սանցե Էրդողանը Շնորհակալություն ես նախ միացյալ նահանգները կարծում եմ դերևս միակ խելացի բան արեցին որ այդպես ակտիվ ներկայացվեցին սիրիական հակամարտության մեջ եթե հետևել եք Միացյալ Նահանգները միայն սահմանափակվեցին օդային հարվածներով եւ լավագույն դեպքում այստեղ եղել են 1500-ից 2000 զինվորներ Միացյալ Նահանգների ոչ ավելի եւ կարծում եմ որ սիրիական հակամարտության ներկայիս ընթացքը եւ ծավալը հաշվի առնելով այդ 2000 հոգի ամերիկացի զինվորը ոչինչ չեն կարող անել
Դա սկսվեց Օբամայի ադմինիստրացիայից եւ շարունակեց նաեւ Թրամփը այն առումով, որ շատ լավ հասկացան, որ Սիրիան կարող է վերածվել ճահիճի, որից շատ դժվար կլինի դուրս գալ։ Եվ երկիրը վերահսկելի դարձնելու համար դու պետք է այստեղ որպես իհարկե համար առաջին երկիր, որպես գերտերություն, դու պետք է լուրջ ներդրումներ ունենաս, լուրջ ռեսուրսներ ծախսես։ Միացյալ Նահանգները չգնաց այդ ճանապարհով, բայց ինչ արեցին Միացյալ Նահանգները։ Փորձեցին գտնել դաշնակից Սիրիայում, աջակցել իրենց քրդերին եւ դրանով վերահսկելի դարձնել որոշ տարածքներ։ Իսկ Սիրիայի, գիտեք, Դերզորի հատվածում, որտեղ որ հիմա քրդերն են վերահսկում, բավական լուրջ էներգառեսուրսներ կան, նավթ, գազ, եւ սա կարծում եմ Միացյալ Նահանգների այդ հաշվարկների մեջ էր մտնում։ Հիմա ինչ պետք է անի Միացյալ Նահանգները, եթե ունի սահմանափակ ներկայություն Սիրիայում, բայց կարծում եմ մեծ շատ լուրջ հնարավորություններ Թուրքիային զսպելու համար։ Նախ ունի մի շատ կարևոր գործիք, դա քրդերն են։ Ես կարծում եմ, որ քրդերի ակտիվությունը Սիրիայում պատահական չէին, եւ սա նաեւ Թուրքիային զսպելու կամ Թուրքիային հրահրելու, որպեսզի նա ներկայացվի սիրիական հակամարտության մեջ, Միացյալ Նահանգների հաշվարկն էր։ Եվ երբ որ Թուրքիան ցեցին այդ 2000 հոգին, որ նշեցի, այդ 2000 հոգին կանոնած էին քրդերի կողքին եւ օգնում էին քրդերին առանձին ռազմական գործողությունների ժամանակ, որտեղ որ քրդերը իհարկե քրդերը բավական հաջող են կրվել, բայց միևնույն ժամանակ ունեցել են Միացյալ Նահանգների աջակցությունը։ Սա կարծում եմ քրդերի ակտիվությունը հենց Միացյալ Նահանգների հաշվարկն էր հրահրելու Թուրքիային, որպեսզի նա անմիջապես ներկայացվի սիրիական հակամարտության մեջ։ Իհարկե Թուրքիան հնարավոր է կանխատեսել ընդհանրապես այդ ժամանակ, թե ինչով կավարտվեր այս ռազմական ներխուժումը, որովհետև արդեն ասացի, որ 3-4 տարի առաջ Սիրիան այսպես ցակ ու թրիվ քաոսային մի հատ պատերազմ էր իրենց ներկայացնում եւ ներքաշվել սիրիական հակամարտության մեջ արկածախնդրության նման մի բան էր։ Բայց փորձեցին եւ դա ստացվեց Թուրքիայի մոտ, բայց Թուրքիան էլ կարողացավ այստեղից հաղթանակած դուրս գալ։ Գոնե կարճաժամկետ կամ միջնաժամկետ հեռանկարում մենք տեսնում ենք, թե Թուրքիան ինչ է անում այս հատվածներում։ Ես ենթադրում եմ, որ քրդերին նաեւ կօգտագործեն ամերիկացիները Սիրիայի հյուսիսում թեժ պահել այն հատվածները, որտեղ Թուրքիան է։ Ես կարծում եմ գործիքներից մեկը հենց քրդերն են։ Բացի դրանից, Միացյալ Նահանգները իհարկե Թրամփը այնպես չէ, որ փայլում է իր մերձավոր արևելյան քաղաքականությամբ, բայց գոնե մի հստակ գիծ նկատվեց նրա քաղաքականության ժամանակ, դա հակաիրանական քաղաքականությունն էր։ Ինքը այդ մասին խոսում էր դեռևս, երբ որ նոր էր ընտրվում նախագահ, այսինքն նախագահ Քարուզաշավի ժամանակ էր այդ մասին նշում, եւ նաեւ այդ գիծը առաջ տարավ, երբ որ նա դարձավ երկրի նախագահ։ Եվ հստակ ուղղակի հակաիրանական քաղաքականությունը մենք տեսանք Միացյալ Նահանգների։ Եվ կարծում եմ, որ այս հակաիրանական քաղաքականությունը, եթե մի կողմ դնենք, մերձավոր արևելյան քաղաքականությունը, մեղմ ասած, այնպես էլ չէր փայլում Միացյալ Նահանգների, հակապես Թրամփի կողմից վարվում։ Եվ այդ առումով կան իհարկե որոշակի հնարավորություններ ազդել մերձավոր արևելյան գործընթացների վրա, այդ թվում նաև զսպելու Թուրքիային, բայց կարծում եմ դրա հետ կապված պետք է մի քիչ Միացյալ Նահանգները երկար մտածի, առավել ևս որ արդեն Թուրքիան իրեն դիրքավորել է որպես խաղացողի, որը որ կարող է ազդել այստեղ տևող process-ների վրա։ Բացի դրանից ես կարծում եմ, որ 2016 թվականին չստացված հեղաշրջման փորձը Թուրքիայում եւս ինչ որ չափով նաև հրահրված էր Միացյալ Նահանգներից։ Եվ պատահական չի, որ Թուրքիայում զինվորականությունը, որը բավական ազդեցիկ շերտ է իրենից ներկայացնում, այս հեղափոխության, այս հեղաշրջման հետևում են կանգնած, գլխավոր շտաբի նկատի ունեմ։ Բայց միևնույն ժամանակ Միացյալ Նահանգները ունենալով այնպիսի գործոն, ինչպիսին օրինակ նույն Գյուլենն է, որը որ գիտեք գտնվում է Միացյալ Նահանգներում,
եւ Գյուլենի միջոցով փորձելով ազդել նաեւ Թուրքիայի ներքաղաքական գործընթացների վրա, ես դուք գիտեք, որ Թուրքիան պահանջում է ուղղակի Գյուլենին, Միացյալ Նահանգները չի տալիս նրան։ Դա եւս կարևոր գործիք է, որ կարող է զսպել ուղղակի առանձին ժամանակահատվածում Միացյալ Նահանգների կողմից թուրքական որոշակի հակասություններ հրահարելով, եւ սա կարող ասում եւս ազդեցիկ գործիք է գյուլենականությանը օգտագործելով զսպել նաեւ Էրդողանի հավակնող քաղաքականությունը տարածաշրջանում։ Բացի դրանից մենք ես արդեն խոսեցի, որ տարածաշրջանում կան ուժային կենտրոններ, կամ գնում են դրան, որ դառնում են վեկտորներ, առանձին ծոցի արաբական ազդեցիկ երկրների մասին խոսեցի, որ դեմ չեն, որ կարողանան ստանալ Միացյալ Նահանգների աջակցությունը, բայց միևնույն ժամանակ իրականացնել Միացյալ Նահանգների շահերի բխող քաղաքականություն տարածաշրջանում, այդ թվում նաև հակաթուրքական։ Հիմա մենք տեսնում ենք հակաիրանական, իհարկե, բայց Միացյալ Նահանգները կարող է երկրներին օգտագործել նաև Թուրքիային որոշ չափով զսպելու նաև տարածաշրջանում մեկ իր հավակնող ծրագրերը։ Այո, շնորհակալություն։ Ուրեմն հերթով եթե ընթանանք, ուրեմն բարոն Շեխուկյան, ապա դոկտոր Ջեբեջյան։ Բարոն Շեխուկյան, եթե գլսեք ինձի, համեցեք։ Այո, գլսեք ինձի։ Գլսենք եւ ցեզի եւ ձեր շուրջը եղող աղմուկը։ Okay, ներողություն եք վարգան, եթե գարե ուրիշ մեկուն հարցրեք, ես նորեկ գոկամ եք վարգան։ Դոկտոր Ջեբեջյան, եթե գարելի, համեցեք։ Դոկտոր Սարգիս, շատ շնորհակալություն, շատ համաբարփակ ձեր ներկայացումին համար, որ եթե դակավին մեկ ժամ խոսեիք, շատ ուրախությամբ եւ համբերությամբ գանի, քանի որ շատ լավ գերբով ներկայացիք։ Հիմա շատ հստակ է, որ տարածաշրջանին մեջ բավական այսպես խառնված չսեմ մեջի մտած հաշվարկներ կան։ Ինչ որ դուք մեկ-մեկը սկսակ դարանչադել եւ ադիգա շատ հետաքրքրական էր։ Իմ երկու դիտարկում ունիմ, կամ ծեր ավելի լուսապանություն։ Առաջին as բոլոր հաշվարկներում մեջ կամ դիրքորոշումներում մեջ, որ դուք շատ լավ գերբով ներկայացիք, Պարսկաստան ուր է։ Ասի առաջին։ Երկրորդ, որ որպես հայ, բոլորս ալգարձեմ, լավ Հայաստանը as բոլոր հաշվարկներում մեջ ուր է եւ ինչ պիտի լա, հատկապես ասենք Արցախյան պատերազմեն վերջ, ռուսական խաղաբայր ուժեր մտածեն տարածաշրջան, կամ Արցախի մեջ Հայաստանն ալ երևի ծևոմը ռուսական չեմ գիտեր ինչ փառքորդազեն, որպեսի սխալ մեկնաբանություններ թույլ չփածվի, այսպես խնամքի կամ բանի մտագի Հայաստան, ծևոմ Հայաստան, Ռուսիա եւ այլն ասարապետությունը as բոլոր հաշվարկներում մեջ as երկու գեդերուշուշ կնայք ավելի լուսապանել, շնորհակալություն։ Եթե գարդոնեք դոկտոր լուսապանել, բայց հագիրտ լուսապանել։ Ես կփորձեմ շատ կարճ Տնից մեկ-երկու դիտարկում արեցի Իրանի Իսլամական Հանրապետության մասով։ Կարծում եմ Իրանի Իսլամական Հանրապետությունը Սիրիայում է։ Ու կարծում եմ ենթադրում եմ, որ դուք եք համոզում դրանում, որ ինքը Սիրիայում է։ Նախ առաջին հերթին Հիզբալլահի տեսքով։ Իսկ դուք գիտեք, Հիզբալլահը բավական լուրջ մասնակցություն ունեցավ սիրիական եւ հիմա էլ ունի սիրիական հակամարտությունում։ Ենթադրում եմ, որ Հալեպի եւ մի շարք այլ քաղաքների ազատագրումը նաեւ եղել է Հիզբալլահը իր ուսերին է, մի խոսքով, այդ ծանրությունը ռազմական գործողությունների ունեցել։ Հիզբալլահի տեսքով ներկա է։ Կարծում եմ Իրանի Իսլամական Հանրապետությունը փորձեց, եթե սիրիական հակամարտությունը դիտարկենք, պարզ էր, որ ինքը չէր գնա բացահայտ կողմերից աջակցության, այսպես ասեմ, Բաշար al-Ասադի, որովհետև ակնհայտ էր, որ տարածաշրջանում սրվում էին սուննի-շիա հակասությունները եւ նրա նման դիրքորոշումը ել ավելի կհրահրեր սուննի-շիա հակասություններ եւ ել ավելի կթիրախավորվեր Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Բայց գնաց մի քիչ ճանապարհով, կարծում եմ, ընդ որում Միացյալ Նահանգների կարծես մոտեցմանը sense մոտ եւ տարբերվող շատ միջնորդավորված ձևով նա փորձեց ներկա լինել Սիրիայում։ Եթե ուշադրություն դարձրել եք, այստեղ իհարկե բացահայտ այդ մասին չի խոսվում, բայց ակնհայտ է, որ Ղոդսի ուժերն են այստեղ եղել, ակնհայտ է, որ շիական զանազան խմբավորումներ են այստեղ եղել, բայց որ այդ մասին բարձրաձայնի Թեհրանը եւ ասի, իհարկե
խոսում են, աջակցություն են հայտնում են, բայց անմիջական ներքաշման մասին կամ, չգիտեմ, ակտիվ ներքաշման ոչ մի բան չեք հանդիպի։ Եվ սա կարծում եմ հենց այդ մարտավարության միջնորդավորված ներգրավվածության արդյունք էր եւ կարծում եմ այստեղ Իրանի Իսլամական Հանրապետությունը շահեց։ Այն առումով, որ կարողացավ հասնել նրան, որ Աստանայի ձևաչափում լինի ձևաչափի մեջ ներգրավված կողմերից մեկը Թուրքիա, Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Ձևաչափ, որը հասկանում ենք, որ չունի լայն ներգրավվածություն, այստեղ չկան առանցքային խոշոր խաղացողներ, օրինակ նույն Միացյալ Նահանգները կամ Եվրոմիությունը, բայց ձևաչափ, որը աշխատող էր եւ կարծում եմ հենց Իրանի Իսլամական Հանրապետության հաշվարկներով էր պայմանավորված, որ այս ձևաչափով Իրանը կարող է հասնել որոշ խնդիրների լուծման եւ փորձի հասնել իր որոշ շահերի նաեւ իրականացմանը հենց մասնակցելով այս ձևաչափին։ Էլի կրկնվեմ, ակտիվ ներգրավվածություն չապահովելով սիրիական հակամարտությունում։ Ну, թվացial բացահայտ այդպես ասեմ, էլի, որովհետեւ ամեն դեպքում միջնորդավորված այդ ակտիվությունը նկատվել է։ Ինչ վերաբերում է Հայաստանին, պատերազմը կարծում եմ ինքը ազդել է իհարկե բացասական առումով, չկա հույս, չկա այն լավատեսությունը, որը որ կար նախկինում, բայց կարծում եմ ամեն մի այսպես իրողություն բացասական նաև պետք է հնարավորություն դիտարկել, սա պետք է մեզ համար լինի հնարավորություն վեր գտնելու, փոխակերպելու մեր մոտեցումները, հասկանալու մեր ընդհանրապես մեզ պատկերացնելու տարածաշրջանում, թե մենք որտեղ ենք։ Եվ այս առումով կարծում եմ մենք անելիքներ շատ ունենք, մենք պետք է նախ եւ առաջ հասկանանք որտեղ ենք թերացել, որտեղ եղել մեր բացողումները, սխալները, փորձենք այդ խնդիրները ի հայտ բերենք եւ նայենք ապագային։ Հայաստանը պետք է նայի ապագային։ Մենք այլ տարբերակ չունենք։ Ու ընդ որում դա պետք է լինի Հայաստան, Արցախ եւ Սփյուռք այդ միասնության ճանապարհով։ Ես այստեղ հնարավորություններ եմ տեսնում, դա պետք է Հայաստանի Հանրապետությունը այստեղ իհարկե անելիք ունի։ Մենք հնարավորինս մեր իհարկե հնարավորություններն ու ռեսուրսները հաշվի առնելով պետք է հնարավորինս ներկայացված լինենք տարածաշրջանում։ Ես վերջին տարիներին, վերջին ամիսներին 19-20 թվերին ես տեսա, որ այդ հնարավորություններից կարծես Հայաստանը օգտվում է։ Մենք ակտիվացրեցինք մեր հարաբերությունները Մերձավոր Արևելքի երկրների հետ։ Մենք պետք է այստեղ ակտիվացնենք, հատկապես ազդեցիկ խաղացողների հետ, խոսքը Եգիպտոս, Սաուդյան, ինչի՞ չէ, Սաուդյան Արաբիա, Ծոցի շատ երկրներ, Քուվեյթ, Արաբական Միացյալ Էմիրություններ, Կատարի հետ, ինչու՞ չէ։ Այսինքն մենք պետք է այս մի կողմ դնելով պատերազմը, պետք է հարաբերվենք, պետք է փորձենք մեզ համար հասնենք ցանկալի վերադասավորումների, որը պետք է կարծում եմ տեղի կունենա եւ ուղղված կլինի Թուրքիայի դեմ, եւ այստեղ ունենանք մեր ասելիքը։ Ես նաեւ կողմնակից եմ եւ իմ դիրքորոշումը բացահայտ այդ մասին հայտնել եմ, որ մենք մեր առաքելությունը հատկապես Սիրիա, որ ուղարկում էր, այստեղ կողմերը ուղղակի բաժանվել էին, կային մարդիկ, որոնք որ ասում են, որ սրանով մենք էլ ավել ենք թիրախավորում մեզ, բայց ես կարծում եմ, որ առաքելություն ուղարկելը պետք է շատ տեղիներ եւ ուղղակի ժամանակներ արդեն։ Մենք այստեղ ներկայացված ենք, Հայաստանի Հանրապետությունը ունի ներկայություն, այստեղ խաղաղ առաքելության մասնակիցները իրենց հանդերձանքի վրա մեր եռագույնն են կրում եւ դա պետք է լինի ցուցիչ, որ Հայաստանի Հանրապետությունը իհարկե շատ լավ օգտագործելով նաեւ Սփյուռքի մեր ներուժը, նաեւ Սիրիահայերի մեր հնարավորությունները իրենց նաեւ դրական չեզոքության առումով։ Իսկ դուք գիտեք ընկալումը նաեւ Սիրիահայերի Սիրիայում շատ դրական է։ Եվ այս ամենը օգտագործելով մենք պետք է կարողանանք փորձենք դիրքավորվենք տարածաշրջանում։ Աստիճանաբար գալով տարածաշրջան եւ աշխատելով մեր գործընկերների հետ։ Այո։ Շնորհակալություն։
Ուրեմն, բարոն Ռաֆի, հրամեցեք։ Այո, շնորհակալություն ձեր տասախոսության։ Քիչ առաջ թե Ռուսիո եւ Թուրքիո միջև ներկայիս կա համագործակցություն։ Եթե Ռուսիո նորակույն պատմությունը ուսումնասիրենք 30-40 տարի առաջ երթանք, Չեչնիո բادرազմը Ռուսիո շատ սուղն ստեցավ։ Վարսկաններ գային այդտեղ։ Հիմա ինչպես կբացատրեք, ուրեմն Ռուսիա գտուլադրի, որ վարսկանները Ադրբեջան կան եւ այնտեղ հաստատվի։ Տեսեք, արդյոք դա հնարավորություն չտվեց Ռուսաստանին արդարացնելու իր ներկայությունը տարածաշրջանում եւ ավելացնելու իր դերակատարումը խաղապահների տեսքով։ Եթե հիշում եք, Ռուսաստանի հատուկ ծառայություն ոնց է կոչվում, Նարեշկինը մի խոսքով, այդ հատուկ ծառայության հետախուզության ղեկավարն է, ինչն է, տնօրենն է։ Եթե հիշում եք, ինքը մատնանշեց, որ տարածաշրջանում հայտնվել են վարձկաններ, ահաբեկիչներ։ Հետևաբար, սա իհարկե մեսիջեր ոչ միայն Թուրքիային եւ Ադրբեջանին ընդհանրում է, այլ միջազգային հանրությանը, որ Ռուսաստանը պատրաստվում է գալ տարածաշրջան, խաղապահներ բերել տարածաշրջան, որովհետեւ տարածաշրջանում ահաբեկչական վտանգ կա։ Այսինքն, այդ վարձկանների իրողությունը իհարկե ռուսները վաղուց գիտեն։ Շատ ճիշտ նշեցիք, Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ վարձկաններ են ունեցել, Աֆղանստանն անցած վարձկաններ։ Շատ ճիշտ նշեցիք, որ այդ վարձկանները օգտագործվել են այստեղ, կարծեմ 3000-ն են եղել այստեղ, այնտեղ շատերը նույնիսկ սպանվեցին, թողեցին գնացին, որտեղ նրանց ճանապարհը Չեչնիա էր ամեն դեպքում։ Բայց վարձկանների իրողությունը, եթե հիշում եք վարձկաններ այդքան էլ, վարձկաններ նաև ահաբեկիչներ, սա շատ կարևոր դետալ է հասկանալու, որ Ռուսաստանը դրանով ամրացրեց, արդարացրեց, լավ այսպես ասեմ, իրենց ներկայությունն այստեղ, որովհետև իրենք որպես անվտանգության երաշխավոր պետք է լինեն այստեղ, լինեն խաղապահներ, որոնք որ պետք է ապահովեն եւ պայքարեն այդ վարձկանների այդ իրողության դեմ։ Եվ դրանով կարելի է բացատրել նրանց ակտիվությունը։ Բացի դրանից, իհարկե պատմությունը ցույց է տալիս մեզ, որ լինում են ժամանակահատվածներ, փուլեր, երբ որ հակասությունները սրվում են Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ցավոք սրտի այս փուլը դրա մասին չէ։ Ցավոք սրտի այս փուլը, այսինքն վայրի վերումներով է ընթանում ռուս-թուրքական հարաբերությունները միշտ։ Այս փուլում մենք այդ հակասությունների փուլում չենք ապրում։ Այս փուլում մենք ապրում ենք բավական ինտենսիվ շփումների եւ հարաբերությունների փուլում։ Ես կարծում եմ Ռուսաստանը իհարկե ռազմական առումով իզորու էր զսպել Թուրքիայի ակտիվությունը տարածաշրջանում, բայց քաղաքական առումով այդ հնարավորությունները կարծում եմ չուներ։ Եվ չեմ կարծում, որ Ռուսաստանը կգնա ռազմական լուծման, չթողնելով, որ Թուրքիան ակտիվ ներքաշվի Ղարաբաղյան պատերազմի մեջ, զսպել նրանց ակտիվությունը։ Իհարկե նրանք գիտեին վարձկաններ, գիտեին, որ F-16-ները Ադրբեջանում եւ չեն հեռացել, իհարկե ամբողջ իրենք շատ լավ գիտեին։ Բայց հաշվարկը այստեղ եկեք պատկերացնենք, որ այս պահին ջերմ հարաբերություններն են եւ այստեղ չէր գնա Մոսկվան այդ հարաբերությունների սրմանը եւ ստանար լարված հարաբերություններ Թուրքիայի հետ։ Այս փուլում մենք գործ ունենք ռուս-թուրքական ջերմ հարաբերությունների եւ համակարգված գործողությունների հետ։ Այո, ուրեմն եւ այսպես ես երևի պիտի բավարարվենք այսքանով եւ շնորհակալություն հայտնենք դոկտոր Սարգիս Գրիգորյանի այս համաբարփակ ընթացակ եւ փեղուն զեկույցին համար, շնորհակալություն ձեզ դոկտոր Սարգիս, փոխանցեմ ընկերժանի ներողությունը, ներողամտությունը, քանի որ տեխնիկ ինչ-որ խնդիր ունի, մի քանի անգամ միացավ անջատվեց, չգրծավ հետևիլ, բայց կհետևի երևի արձանագրությունը լսելով անպայման։ Չեմ գիտեր, եթե տեսակ chat box-ի վրա, ուրեմն մեր գեր տեսփան Վասկեն Կավլակյանը լուրմը սպրեց այսադի դիգինը ամերիկյան բաժամիջոցներու ցանգի մեջ, ասի երևի նոր է։ Ամենանդեպս մենք աստակ տեսարանի թաթարը պիտի ունենանք, ուրեմն ասպես ասած դոնական օրերու թաթար, մեր հաջորդ հանդիպումը պիտի ելնա հունվարի կեսին երևի կամ 20-ին հունվարի վերջավորության
Մինչ մեր հաջորդ հանդիպումը, ուրեմն ձեր բոլորին մի մաղթեմ երջանիկ, խաղաղ, հանգիստ, առողջ ժամանակահատված եւ առողջ ժամանակահատված եւ ձեր բոլորին նոր դարին ամանորը ծնունդները կշնորհավորեմ եւ շնորհակալություն ձեր ակտիվ մասնակցության 2020 տարեշրջանի 21 հանդիպում ունեցանք COVID-ով հանդերձ ինչ մեր հաջորդ հանդիպումը ուրեմն ձեր բոլորին երջանկություն բարի տարի ելա ամեն Կալդարի դեստվին խնդրեմ Կալդարի դեստվին խնդրեմ շնորհակալություն Կալդարի մեր հանդիպումը մինչ Կալդարի դեստություն